Սեպտեմբերի 24-ին վիրահատված Երևանի ծննդաբերը ամս 27-ին զանգեցին ասում, որ սենց բան ա եղել։ Ամս 30-ին ամուսինը գնաց է բեր երեխեքին։ Արաքելյանների բազմազավակ ընտանիքը Քաշաթաղի շրջանի Գումայրի գյուղից մյուսների նման հարկադրաբար լքել է բնակավայրը։ 22 տարի Գումայրիում հասցրել էին իրենց ապրուստը ստեղծել, հիմա գոմարանում են ապաստանել, աշխատանք եւ զբաղմունք չունեն։ 22 տարին ապրում ենք, դրել ենք, ելի ապրուստ դրել ենք, ասենք տնամեջով, ամենջով առել ենք, անասուն կով, ինչով պետք էր առել ենք, առել ենք մատ օջախ։ Պայերը կամ ինչից օգտվել պայեր ենք, բայց հիմա այսօր դրությամբ չի լինում։ Չես կար, ասիկ բարեկամի տունում, որ քեզ սեփական տուն չունես, չի լինում։ Նախ փախուստ Սումգայիթյան ջարդերից, հետո Սպիտակի երկրաշարժից, այնուհետև Քաշաթաղ, որտեղից էլ ճակատագիրը հասցրեց գոմարան, բարեկամի տանիքի տակ, թե հետո ինչ կլինի, Աստված գիտի։ Մեկ էլ ենք ստեղ ենք մնում բարեկամի տանը, բայց թե բարեկամի տանը երկար չես կարա մնաս, իրանց համար ես դաչայա։ Տվել են ժամանակավոր ապրում ենք, մինչև տնակ ինչ կլինի, բայց թե ստեղ էլ ա, դառնում արդեն սահմանամերձ գոտիա։ Տունը բավարար պայմաններ չունի, բայց էլի գող կլինեն, եթե գյուղը սահմանամերձ չլինի։ Առաջարկեն 13 սահմանամերձ գոտիներ, բայց հաստատ չեմ գնա։ Եղվարդ առաջարկել են գնամ, Եղվարդից ընդամենը 20 կիլոմետր ներքև մեր առաջվա գյուղերն ա եղել։ Մեր ասում գնաց Թշնամուրի հետ, ապրես ճիշտ, աստեղ էլ չնեն ծապահով, բայց դե կա ասեմ, ասում բան եղավ գնա, բնդեց ես ուս գնամ ես երեխեքի հետ։ Մենակ չես մարդուկ, ինչ ես ով եկենաս գնաս, փոքր երեխան ես կան մեջ ով անցնող ոնոց կգնա, կյանքում չի գնա։ Ժողովուրդ է մեջ ով տեղակ բար, որ թողեք փախեք, լավալներով ձեր հողերն ալնելով, ոնց որ են Թվերին նույն ես պահին լինելով ձեր մոտ, բայց ցուտա։ Ժողովուրդ են խապեն ապրուս անուշ թողել են, դե ապտոները թողել են, թողել են կենեք ստեղ։ Տան միակ աշխատողը ավակ որդին է, մյուս որդին ծառայում է ասկերանում։ Տղաս միստը աշխատում է, է մյուս տղաս է, պատկերացեք, որ չէ լուզում ծառայի, որ իր մանկությունը անցել ան դեղ, ծնվել ա Քաշաթաղի շրջանում, Ղարաբաղում ծնվել ա, բայց մի ես դրությամբ չէ լուզում Ղարաբաղի համար ծառայի, քանի որ հողերը հետ տված ա, անհույս ծառայում ա։ Երեխաներից 3-ը հիմա Գեղանուշի դպրոցն են հաճախում, նոր դպրոցին դժվար են հարմարվում, 6 երեխա ունեցող մոր համար էլ ավելի դժվար է։ Այնտեղ լավ էր, շատ ընկերներ ունեի, այնտեղի դպրոցը լավ էր, այնտեղ հարմարվում էի, այստեղ չէի հարմարվում։ Տարբեր կազմակերպություններից օգնություն ստացել են, իսկ պետության տրամադրած աջակցությունը թվում է, թե լիովին պիտի բավարարեր այս ընտանիքի նորմալ կեցությունը, բայց 8-ից 3-ը այս կամ այն պատճառով զրկված են աջակցությունից, այդ պատճառով իրենք ևս միջոցներ են ձեռնարկել։ Հավ ենք առել այդ փողերով, գարը առողջ խար ենք առել, մեր կացուլ ենք առել, որ պահենք էլ գոնը նորից, որ ընտանիք ստեղծենք, եկամուս ստեղծենք ապրենք էլի, գոմներ ասի մի բլազ գոմա սարքել ենք, ինքան որ կարակ անասուն պահենք, արոտավար չկա, տեղ չունենք, արոտավարի տեղ չունենք, դաշտեր չունենք, որ հնձենք, գոնը անասունները տիրապետենք, էլ նույն ձևով էլի մարդիկ եթե խոտ ծախե, պիտի առնենք անասունները պահելու համար։ Ամբողջական հարց են, վաղ կկարգավորի, որ գլխավերևս կրիշ ունենամ, ինչ սեփական տուն ունենամ, կարևոր է դա, թե գուզ դա տակ, ես չեմ ասում լիքը, դա տակ տուն եղնի, ես զրոյից ամեջ նորից կսկսեմ։ Տեղից տեղ տեղափոխվելը, պատերազմի ժամանակ եղբոր անհայտ ճակատագիրը հոգեբանական ծանր բեռ են դարձել տիկին Նաթելայի ընտանիքի համար, սրան էլ գումարվել են գոմարանում ներկայումս ապրելու և ինչ-որ բան ստեղծելու անվերջ թվացող դժվարությունները։